Այսօր ես եւս երկու փաթեթ ստացա։ Այս մեկի մեջ երկու հատ կամ երևի 3 հատ, չեմ հիշում, իբրև եմ սա պատվիրել։ Մեջը պետքա լինի ինքը պատյանա, եւ որ հեռախոսը կարող ես մեջը դնես, ինքը մի խոսքով ջրադիմացկուն պատյանա։ Այս պատվիրել եմ S9-ի համար, հեռախոսից համար եմ պատվիրել։ Միշտ է Galaxy S9-ը ինքը տեղով ջրադիմացկուն է, բայց ցենց ասած երկրորդական պաշտպանություն հաստատ ավելի լավ է։ Իսկ այս մեկի մեջ ուրեմն ականջակալ է, ու որը որոնցի շատ շուտ եկավ, իբրև եմ սա պատվիրել 19 օրում, այսինքն պատվիրելուց հետո հաշվարկեմ անում, 19-րդ օրում ես փոշտից ուրեմն գնացի վերցրեցի։ 19 օրվա մեջ եկել է, որ բոլոր հապրանքները ասես շուտ է, շատ լավ կնի, ոնա քեսի շատ երկար է տևել գալը։ Դե բացենք։ Այս վերևի մասից բացենք։ Ահա, հենց դա։ Ահա, 3 հատ, հա, լավ, բարձ է, 3 հատ։ Մեկը դե պատվիրել եմ իմ համար, մնացած ուրեմն 3-ը, այսինքն մեկը պատվիրել եմ իմ համար, մնացած 2 հատը, ոչ թե 3-ը։ Մնացած 2 հատը վաճարքի է, այդեմ սևը կվերցնեմ ինձ, այս 2 հատը վաճարքի է, ովքեր որ ցանկանան ուրեմն մենեն սրան կապասարենի հետ վիդեոյի ներքում գտնվող հողներից որևիցե մեկով։ Հիմա բացենք ավելի մանրամասն մասը նայենք։ Հեսա ես մի հատ տեստեր կում եմ կանամ անգամ։ Ես ոնց է բացվում։ Հա, ներքևից է։ Ահա։ Հեսա նաև փորձակեմ ես աշխատում եմ, թե չէ։ Ինչ որ դա հետ։ Ես ինչա չհասկացա, նա բացենք նայենք։ Հա, հա, լավ, հասկացա։ Դե ես մոր վզից կախելու համար է, էլի։ Հասկանալի է։ Այս միանում այստեղ։ Մի խոսքով լավ, հասկացանք ձևը։ Մտավ։ Մնաց սրա բացելու ձևը, հասկանանք ոնց է։ Հա, այսինքն հեսա ստեղ գրած է close open։ Ոնց որ քաշենք ինքը պետքա բացվի, հա, երևի։ Չէ, ոնց է սա ձևը։ Հա, ֆռացնում ենք, հա, երևի հետևից։ Միշտ չեմ անում սա ձևը։ Լավ, հիմա կարամ վիդեոն պաուզա տամ, որպեսզի շատ երկար չլինի ու արդեն կշարունակենք։ Ահա, ոնց ձևը գտա, ու այդ ինքը շատ ձիք էր, մի քիչ ուժեղ քաշեցի, եղավ, ստեր գրածա, տեսեք, close ու open։ Սենց ենք անում, մի խոսքով ինքը բաց, այսպես բացվում է։ Այսինքն որ հեռախոսը արդեն մեջը դնենք։ Այս այս սրա տեստարկումը անպայման կանեմ, տեստավորումը ու տեսնենք ինքը իսկականից լավ պահում է, թե հնարավոր է որ նաև ինքը իր մեջ որոշակի քանակությամբ թեկուզ ջուր քաշի։ Սա ուրեմն առանձին վիդեոյի վերջում տեստարկումը կլինի։ Հիմա բացենք ականջակալը։ Որ 19 օրում եկավ, շատ լավ է, շուտ եկավ։ Իր հետ էս գիրքն է։ Այս ականջին դնելու հարմարանքը, հենց ինքը իր USB-ի հետ այս ձևով է։ Ֆոկուսը հիմա տեղը բերի, ավելի լավ կերևա։ Բայց չի ուզում ոնց որ թե։ Լավ, մի խոսքով փորձենք էս միացնել, էս ոնց է։ Այնա լույսը վառեց։ Մի խոսքով լույսը վառվում է, Bluetooth-ով կպնում ենք սրան։ Հա, նաև ստեղ էլ ինչ որ մի բան կա, եւ ես իր ռազմերն են, հա։ Շատ լավ է։ Հա, մի քիչ փոքր տեսակն ասա, թե չէ, մի քիչ մեծ տեսակն է, թե ճիշտ ասած կարելի ասել նույնն է, ուղղակի զապաս են, հա, երևի ուղարկել։ Նա հասկանալի է։ Չէ, մի քիչ այս մասը ուրեմն ավելի լեն է։ Հասկանալի է։ Դե սավից մենք կարող ենք ուրեմն մի վարքյան այս ֆոկուսը ինչ որ այսօր չի ուզում վերի։ Ահա, այս վրայից կարող ենք ուրեմն ձայնը բարձրացնել, իջացնել, կնոպկան սխմել եւ պատասխանել։ Մի խոսքով։ Պատվիրեմ սա իմ համար։ Ահա, դե կստուգեմ։
Արդեն հաջորդ վիդեոում կասեմ սրա մասին, ինքը ոնց է ընդհանրապես աշխատում, լավն է, վատն է, իր ձենը։ Ահա, դե հիմա անցնենք սրա տեստավորմանը, տեսնենք ինքը իսկականից ջուր չի քաշում, թե չէ։ Ես կփորձարկեմ ավելի լավ կլինի, ճիշտ է, հեռախոս էլ կարամ դնեմ, ուղղակի հեռախոսը մենք այդքան չենք հասկանա, ավելի լավ կլինի մեջը թուղթ դնեմ ու փակեմ, ու ասենք ջրի մեջ դնենք, տեսնենք ինքը ջուր կքաշի, թե չէ, տենց եթե թուղթը թրջվա, հասած կհասկանում ենք, որ ջուր է քաշում։ Դե անցնենք ուրեմն տեստավորմանը։ Դե ուրեմն այսպես տնային պայմաններում ենք ուրեմն անցկացնում մեր տեստավորումը, այսպես ջուրերը ծրել են վեդրոյի մեջ, ու հենց ինքը այսպես իր մեջին թղթով կփորձենք ուրեմն տեսնել, կարանք այնպես անենք, որ մեջինը թրջվի, թե չէ։ Մի փոքր պահում ենք ներսում ու սպասենք արդյունքին։ Ահա։ Հիմա տեսնենք, ինքը իր մեջ ջուր քաշել է, թե չէ, արդեն երկրորդ անգամ տեսեք, շատ հեշտ բացվավ։ Բացում ենք։ Ու տեսնում ենք, որ թուղթը ընդհանրապես չի թրջվել, ուղղակի ձեռները հիմա ցած են։ Ներսնենք, նայենք, տեսեք։ Ընդհանրապես թուղթը չի թրջվել։ Այսպես ցուստամ ավելի պարզ լինի, տեսեք։ Ինքը ոնց կար, այս կողքից նոր թրջով, դա էլ արդեն իմ ձեռնն է կապել։ Մի խոսքով չի թրջվել։ Հիմա եկեք փորձենք արդեն հեռախոսով։ Ահա, տեսեք, ներսում ուրեմն iPhone 6-ը։ Հիմա սա ենք փորձում։ Այսինքն բայց տեսնում եմ, ինքս էլ ինչ-որ օդ է հելում, կարող է ջուր է քաշում։ Նա, եկեք հանենք։ Բայց ոնց որ ջուր, չգիտեմ, եկեք նայենք, էլի ես էլ չեմ իմանում ճիշտ ասած, կարող է եւ ջուր է քաշում, ինքը անի մստ բանը։ Ասենց ու չէ, չէ, ջուր չի քաշել, լավ։ Անում ենք հեռախոսը, չէ, հեռախոսը լրիվ չոր, այսինքն մի թեթև տեսնում ենք ջուր կա, բայց էսի ջուր չի քաշել, դե մենք արդեն երկրորդ անգամ եմ հեռախոսը մեջը դնում, երկրորդ անգամ եմ արդեն այդ ամեն ինչ անում, ու դրա համար մեջը մի որոշ չափով ուրեմն թրջված էր, բայց որ ինքը ջուր չի քաշում, այդ արդեն մենք ստուգեցինք։ Դե այսօրվա վիդեոն սա էր, լայքերը չենք մոռանում, ես ասացի iPhone 6-ը կորցրեցի վերջ։ Լայքերը չենք մոռանում, ապմեն գրանցվում ենք էջին, քան որ ավելի հետաքրքիր վիդեոներ են ընթացքում սպասվում։ Մի խոսքով ստուգեցինք սա, տեսանք որ աշխատում է, կարանք հանգիստ օգտագործենք։ Ոչ մի ինչ-որ խնդիր չկա։ Դե բաժանորդագրվում ենք ալիքին, մնում ենք ալիքի հետ։ Մինչ հաջորդ վիդեո։